Մալաթիա Սեբաստիա համայնքում շարունակվում է ազգային ժողովի պատգամավոր գործարար Սամվել Ալեքսանյանի կողմից համայնքի բնակիչներին երկուական անվճար լավաշ բաժանելու գործընթացը։ Վաղ առավոտից այստեղ կուտակումներ են։ Նախ վերցնում են անձնագրային տվյալները, հետո անվճար լավաշ բաժանում։ Երկուական լավաշի դիմաց նրանք այո կասեն սահմանադրությանը։ Շատ լավ բաներ են անում, մանավանդ պարոն Ալեքսանյանը։ Արևնել է հերիքանում ակայություն չանել, լույսներ, ջուրներ, եթե հավասարապ աշխություն էլի, չկարվի։ Մեկ այլ պատկեր է Մալայցիայի բացօթյա տոնավաճառում, այստեղ բոլորը միաձայն ոչ են ասում սահմանադրությանը։ Չէ, չեմ գնում։ Ասենք գնալ ասում են ոչ, բայց արդյունքի հասնելու են, ոչ մի արդյունքի չեն ասում։ Չեն ասում, ազի ջան։ Իրիկուն տեսեր Սերժի խոսալին ջեր խոսում, ինքնա վստա, որ ես իմ հետ գործունեք, ես տերն եմ ու կամ։ Ես գնալու եմ ոչ, ասեմ, բայց եթե իմանամ իրոք կբերեն, մենք գնալու ենք, ես էլ ամուսինս էլ գնալու ենք ու ոչ ասենք, բայց արդյոք կլի, իրանք իրանցն են անում, մեկ ժողովրդին ոչ մեկ չի լես, եւ որ ինքը նստա մենք էլի չընտրինք, բայց նստեց։ Առևտուրը նվազել է 70%-ով, առևտրականները վարկերի բեռի տակ են, մյուս կողմից նրանց խոսքով հարկայինը ուղակի խեղդամահ է անում։ Ոչ մի վերաբերում չունի ժողովուրդ։ Ինչ էր կողքից հարկայինների տակ, հարկայինների պարտքեր, մի ահավոր բան։ Հաշվիչը սառում է, ես որ սառում եմ, հաշվիչը չի սառի, բայց ինչ լավ բան, իրանից լավ բան հնարավոր չի։ Եկել ենք գործի, բայց պարտքով ենք ապրում, այ բան չկա։ Լավ բան չկա։ Մասնակցելը կմասնակցեմ, բայց այո հաստատ չեմ ասի։ Իսկ իրանց երեխեք իրանց չեն հավատում, մենք որտեղից հավատանք։ Ոչ մեկը չի հավատում, իրանք իրանց հանդեպ հավատ չունեն, մենք չեն ունենք հաստատ ժողովրդի հանդեպ, ամեն ինչ վերացել է ժողովրդի միջից, հա, հավատնել, հույսնել, ինչ-որ մի հատ ապակա չեն տեսնում ոչ մեկը։ Որքան էլ երկրի վիճակը վատանում է, նրանք չեն պատրաստվում արտագաղթել։ Չեմ գնալու, աշխատելու եմ ուրիշ ձևով։ Կա նաև այսպիսի կարծիք։ Մեր հայ ժողովուրդը միշտ ամեն լավ բան դժվարությամբ ընդունում։ Ամեն ինչում մեղադրել Սերժին շատ սխալ է։ Սերժը դրսի մարդ է, նա ամբողջ աշխարհը Հայաստանին ճանաչեց, ինչով ոնց ճանաչեց։ Եթե ինքը լավ չլիներ, չկարողանար, այտենց չէր լինի, այդ աշխարհը իրան չէր ճանաչի։ Մալաթիա համայնքի ԱՅՈ-ի շտաբի աշխատակից Արևիկ Մելքոնյանը նշեց, որ համայնքում մարդիկ լավատեսությամբ են լցված, կարծում են, որ սահմանադրական փոփոխություններից հետո կյանքը կբարելավի։ Մենք էլ ապավինենք մեր նախագահային այդ փոփոխությունները, միգուցե պարլամենտական փոփոխությունները, այսինքն ոչ թե միգուցե, այլ իսկականից մենք հավատացած ենք, մենք ունենք լավ զինակիցներ, համախմբված, մենք հավատացած ենք, որ լավ ալինելու։ Պարոն մեր պատգամավոր Ալեքսանյանի շնորհիվ, մեր թաղապետի Արտակ Ալեքսանյանի, մեր պատգամավոր նաև Կորյուն Նահապետյանի, նրանք մի թիմակիցներ են, բոլորը շատ սիրով, լավ, ամեն ինչ անում է Մալայսիա Սեբաստիայի և առհասարակ մեր Հանրապետության, Հայաստանի Հանրապետության, հայ ազգի համար։ Նատալի ֆարմ ընկերություն, բանը, հիվանդանոցները, մեր սիթիները, ամեն ինչով էլի մարդկանց օգնում են այդ սոցիալական խնդիրները, ոչ թե հատկապես ընտրությունա պետք է անենք ցույց տալու համար, դա հավատացնում եմ այդպես չի։ Հավատացնում եմ, ամեն ինչ շատ լավ է, մեր ժողովուրդը մեր հետ թիմակից են, մենք բոլորս գնում ենք ԱՅՈ-ին։ Շտաբի աշխատակիցը չթաքցրեց, որ Սամվել Ալեքսանյանը, Կորյուն Նահապետյանը և թաղապետ Արտակ Ալեքսանյանը հանդիպել են համայնքի բնակիչներին և նրանց տարաբնույթ խնդիրներին լուծում են տվել, ակնկալելով նրանց օժանդակությունը սահմանադրական ԱՅՈ-ի համար։ Սիրանուշ Պապյան, Նարեկ Բարսեղյան, Առաջին լրատվական։